Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի անկախության 100-ամյակին նվիրվածքի դաժողով։ Երկրաշարժի հետևանքով վնասված Արսեմիայի ավերակներ այցելուներուն համար փակվեր են։ Սպիտակեն 10 կիլոմետր հարավարևելք 2-3 բալ ուշքնությամբ երկրաշարժ եղած է։ Թրամփը մտադիր է վետոթնելու Իրանի հարցով Կոնգրեսի հնարավոր որոշման վրա։ Սուրյական փանակը Հալեպը գումակրե ջիհադականներեն։ Գեսարիո մեջ հայտնաբերված 7.5 միլիոն տարեկան հսկա կդաձոն մանրագրգիտ գումակրվի։ Կոստանդուբոսո մեջ բացվել է հայ և թուրք լուսանկարիչներու աշխատանքներու ցուցահանդես։ Արևմտյան Հայաստանի անկախության 100-ամյակին և Սևրի թաշնակիրի վերապերյալ առաջին խորհրդաժողովը տեղի ունեցավ հունվարի 24-ին Փարիզի 16-րդ ցանկվածի քաղաքապետարանի դահլիճի ներս խիստ խորհրդանշանական միջավայրի մեջ։ Այս առիթով նախագահ Արմեն Աբրահամյանը ներկայացուց իր զեկույցը, որ հասանելի է PDF ցեվաչափով։ Այնտեղ ներկայացված են 100-ամյակի համար նախատեսված երկու մենակրությունները, ինչպես նաև երկու տեսանյութեր, որոնցով ցուցադրված է այդ պատմական բահը։ Նախագահ Արմեն Աբրահամյանը բաստոնապես կներկայացնի նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրը քիդաժողովի ժամանակ։ Արևմտյան Հայաստանի խարպերտ նահանգի Սյուրիջայի մեջ տեղի ունեցած 6.8 բալ ուշքնությամբ երկրաշարժեն հետո Սամոսադի քահադաշրջանի Նեմրութ Լերան ասկային արգելոցին մեջ գտնվող Արսեմիայի ավերակներուն ալ հարաչացեր են ջաքեր և զանգվածային դեղաշարժեր։ Անվտանգության նկատառումները ելնելով տարածքը փակվեր այցելուներու համար։ Հին քահադայի ամրոցը գտնվի քահադաքեդի արևելքին, ուր իշխեր է Կոմակենյան թագավորությունը, որն Արևմտյան Հայաստանի հարավին գտնվող հնագույն հայկական հելենիստական թագավորություններեն մեկն էր։ Անոր թիմացքը գտնվի նամարային մայրաքաղաքն ու վարչական կետրոնը հանդիսացող Արսեմիայի ավերակները, որոնք ալ իշխանություններու կողմի ուսումնասիրելով փակվեր են։ Զբոսաշրջության գործարար Մեհմեդ Քուտլարը հայտարարելով, որ եղանակի փացվելուն պես այդ կրնավտանգավոր ըլլալ զբոսաշրջիկներու համար, մասնավորապես ըսել երկրաշարժեն հետո վերնամասին գան շատ ջաքեր, ամրոցի մեկ մասը քանդվեր է։ Թեթև անձրև եմ ամբողջը գրնասահիլ, այս վայրը շատ վտանգավոր է, մենք կխնդրենք իշխանություններուն, առանց որևէ մեկուն վնաս հասցնելուն տարածքը պետք է վերականգնվի։ Հունվարի 30-ին տեղական ժամանակով ժամը 7:17-ին այն սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցածի կողմը քրանցվել է 2.2 հզորությամբ երկրաշարժ, օջախի 10 կիլոմետր խորությամբ։ Էպիկետրոնային կոդի ստորգետնյա ցնցման ուշնությունը կազմել է 2-3 բալ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է վետոթնելու Իրանի հետ ռազմական գործողություններու սահմանափակման հարցով Կոնգրեսի հնարավոր որոշման վրա։ Այսօր մասին զգուշացուցել է Սպիտակ տունը։ Ներկայացուցիչներու բալադը մտադիր է այս շաբաթ կվիարգելու երկու հնարավոր օրինակի ձեռու հարցը, անոնցում է մեկը գարկելապագի առանց Կոնգրեսի թույլտվության Իրանի հետ ռազմական հարցակողական գործողություններու ֆինանսավորումը, իսկ երկրորդը Չեղյալ գահամարը Իրաքեն ներս ռազմական ուժ գիրարելու նախաքայի թույլտվությունը, որ դրվեր է 2002 թվականին, գհայտնեն news.am-ը։ Ընդ որում երկու նախագիզները քիչ հավանական է, որ անցնին սենատ կամ թրվին նախաքայի սեղանին։ Սուրյական ռազմաութային ուժերը կաչակցին Սուրյական փանագի հարաճխաղացման Հալեբի նահանգեն ներս, համացայն Թվիտերի աղբյուրին Սուրյական փանագի օղաթիրները մարդական առաքելություն իրականացուցեր են Ալ-Գամարի փնագավայրի դարածքին։ Քրոհայինները կողմը հրաթաթարը խախտվել են ետք օղաթիրները ըմպակոծ ձերեն ահապեգիչներու թիրքերը և բահեսները։ Սուրյական արաբական փանագը Հալեբի նահանգի հարավարեմուտքին գտնվող Խանթուման փնագավայրի վերահսկողությունը վերականգնել է ետք հարաչանցեր է Հալեբի մերձակայքին գտնվող Ռաշիդին 4 տարածք և քրոհեր է Հայաթ Թահրիրը Շամի քրոհայիններու հենագետերուն վրա։ Գարավարական ուժերը շրջապատել են նաև թրքական Թիդագետը, զոր ջիհադականները օգտագործեն որպես աբաստան։ Ավելի ուշ նշված վայրին մեջ կարավարական ուժերուն միացել են իսլամական հեղափոխության բաբաններու կորպուսի տաշնագից ուժերը, գահայտնե Ռոջավա Network լրատվական գործակալությունը։ Սուրյական կարավարական ուժերու և տաշնագիցներու հարաճխաղացումը կշարունակվի։ Արևմտյան Հայաստանի Գեսարիո շրջանին գտնվող Յամուլա ամբարտակի ափերուն իրականացված զբեղումներու ընթացքին հայտնաբերված 7.5 միլիոն դարեկան կորոլոֆոտոն անունով հայտնի փրաձոյի մաքրման և ամրացման աշխատանքները կշարունակվին։ Գենթանին ջոնցվեր է որպես փիղերու նախահայր։ Շեցնենք, որ անցյալ տարվա օգոստոսին Կոճասինան շրջանեն հայտնաբերվեր էր կորոլոֆոտոն տեսագին պատկանող գենթանի քդաձո 2 մետր և 70 սանտիմետր բարձրությամբ։ Կանքնու ձնոդ ամբողջությամբ բաբանված քդաձոն մեկամիս անց հանվեր էր իր գտնվելու վայրեն և տեղափոխվեր էր քաղաքի քիդական ուսումնասիրական կետրոն։ Քդաձոն մանրագրգիտ մաքրվել է ու ամրացվել է ետք պատրաստ գլացուցադրման պալեոնտոլոգիայի և հանածոներու թանգարանին մեջ։
Թուրքիա Ստամբուլ քաղաքի մեջ Հայաստանեն ու Թուրքիայեն դասական լուսանկարիչներու աշխատանքներեն գազմված ցուցահանդեսը բացվեր է։ Ստամբուլի Unique Gallery ցուցասրահը գամարջով պատմություններ երկու խորակիրով ցուցահանդեսը պիտի դևե մինչև փետրվարի 7-ը։ Ագոստ 3-ի փոխանցման լուսանկարները գշեշտադրեն խաղաղությունը ու հույսը երկու ժողովուրդներու միջև։ Գամարջով պատմություններ երկուի հայաստանյան ցուցադրությունը տեղի ունեցել է 2019-ի օգոստոսին Թիլիջանի մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք կդորմը երգինք Տիգրան Մանսուրյան by Art Cinema Ensemble։ Դեսալովական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։